Հայ բնանկարիչները Կովկասում Հմայակ Արցատպանյան Շատերը նկարիչ Արցատպանյանին ճանաչում են որպես դիմանկարիչ, սակայն նրա գործերից առ այսօր մեզ հասած մատչելի նմուշները բավարար կերպով ցույց են տալիս, որ նա եղել է նաև նույնքան տաղանդավոր բնանկարիչ։ Արցատպանյանի թողած գեղանկարչական ավանդը քանակապես շատ մեծ չէ, որովհետև նրա ստեղծագործական կյանքը կապված կենցաղային ոչ ձեռնտու պայմանների հետ կրճատվել է վաղաժամ, անակնկալ ողբերգական մահով։ Հմայակ Աբրահամի Արցատպանյանը ծնվել է Նոր Նախիջևանում 1876 թվականին։ Երիտասարդ հասակից դեպի գեղարվեստներն ունեցած հակումն ու ճաշակը բացատրվում են գլխավորապես Հմայակի հոր ազդեցությամբ, որ վարպետի համբավ էր վայելում Կովկասի գեղարվեստական արծաթագործության ճյուղում։ Հմայակը իր ծննդավայրի ծխական դպրոցում նախնական կրթություն ձեռք բերելուց հետո 4 տարի էլ հաճախեց քաղաքային ուսումնարանը, ապա աշխատանքի ընդունեցին գեղարվեստական արհեստանոց Չերեպախինի մոտ։ Այնտեղ ցույց տված բացառիկ ընդունակությունների համար նրան ուղարկեցին Լենինգրադ, ուր որպես ազատ ունկնդիր կարճ ժամանակ գեղարվեստների ակադեմիայի կուրսերը հաճախելուց հետո անցավ Մոսկվա և ընդունվեց գեղանկարչության, քանդակագործության և ճարտարապետության ուսումնարանը Սերովի դասարանը։ 2 տարի այս անվանի վարպետի արվեստանոցում աշխատելով ուսման շրջանն ավարտեց ոսկե մեդալով։ Երիտասարդ Հմայակը ցանկանում էր Փարիզ գնալ կատարելագործվելու համար, սակայն ընտանեկան պայմաններն արգելք հանդիսացան, և նա հարկադրվեց վերադառնալ իր ծննդավայրը։ Նա աշխատում էր տանը և պատրաստած գործերով մասնակցում շրջանի ցուցահանդեսներին, միևնույն ժամանակ գծագրության և նկարչության դասեր էր տալիս Ռոստովի զանազան դպրոցներում։ Արցատպանյանը ի վերջո չկարողացավ լրիվ ասպարեզ գտնել և ծավալում տալ իր անժխտելի տաղանդին, իսկ 1919 թվականին զոհ գնաց Սպիտակ գվարդիականներին։ Ըստ եղած տեղեկությունների Արցատպանյանի գործերից գտնվում են բացի Երևանից նաև Հելսինկորսի Ֆինլանդիա և Լենինականի թանգարաններում այժմ Գյումրի։ Հայաստանի պետական պատկերասրահը Արցատպանյանից ունի մոտավորապես 17 նկար, որոնցից 7-ը դիմանկարներ են, այդ թվում իր և դստեր դիմանկարը, բնանկարներ և զանազան բովանդակությամբ էտյուդներ։ Զուտ բնանկարչական աշխատանքներից ուշագրավ է Ամառանոցը։ Այստեղ ցույց է տրվում արևի գաղթ ճառագայթների տակ դիտված ամառանոցի մի անկյունը իր քարե սանդուղքներով և նրա ծառաշատ պարտեզը։ Նույն ազատ տեխնիկայով և հավանաբար նույն միջավայրից է վերցված Այգին նկարը, որի ստվերի մեջ գտնվող առաջին պլանում քարե աստիճանների վրա նստել է մի երիտասարդ աղջիկ, հավանաբար նկարչի դուստրը։ Նրա դեմքը չի երևում, այլ թիկունքը, որից վար սահելով իջնում են թուխ մազերի զույգ հյուսքերը։ Աղջիկը ձախ արմունկը դրած ծնկին և գլուխն ափերի մեջ ինքն ամփոփ է ու մտախոհ։ Նա նայում է դեպի պարտեզի խորքը, ուր արևի ճառագայթները գգվելով կանաչազարդ սաղարթները նրանց միջով իջնում են ցած, բաց նարնջագույն նախշեր տալով։ Նույնպիսի արևաշող ու հաճելի տպավորության տակ է նկարված Պեյզաժ տնակով 1917 թվական բավական խոշոր էտյուդը։ Այստեղ կանաչ բնությունը ավելի ընդարձակ տեղ է գրավում։ Կտավի մակերեսը լայնորեն գրավված է բարձր վտիտ ծառերի ոչ շատ խիտ կանաչություններով, նրանց ներքևում խոտերի միջով մի նեղ ընդհատված արահետ գնում հեռանում է դեպի տեսարանի խորքը և հանգում մի փոքր տնակի, որի կողքին կա հողի մեջ հաստատված մի փայտե հասարակ նստարան։ Այս ամայի տեսարանի վրա, ինչպես նախորդ նկարներում, նույն ոսկեզօծ, բայց ոչ կիզիչ արևի ճառագայթներն են, որոնք մաղվելով ծառերի ոստրերի միջով ներքևում գետի խոտերի վրա սփռում են ոսկեգույն լույսի
խոշոր զանգակներ։ Ծառաստանների տակ արեգակնային ճառագայթների այդ ակնահաճո երազային ներշնչումներ արթնացնող խաղերը նկարչական իմպրեսիոնիստ դպրոցի ընդունված նորություններից են, որոնց Արծաթ Փանյանը սիրում է օգտագործել խաղաղ արևոտ բնություն նկարելիս։ Սերովի արժանավոր հայ աշակերտը այս խնդրում, ինչպես նաև առհասարակ գունային հարցերը լուծելիս, հետևելով իր վարպետի ոճին, չափավոր և նպատակահարմար ձևով է կիրառում իմպրեսիոնիստական տեխնիկան։ Ուշագրավ է նրա ինքնադիմանկարը, ուր աչքերի կենսունակությունը ցույց է տալիս, որ մեր առջև կանգնած է պայքարից չընկճվող աշխատանքի պատրաստ ու արի մի անձ, բայց դժվար չէ նաև նշմարել, որ կյանքի կրած դառնությունները խոր հետք են թողել նրա հոգում, որը վրձնի անկեղծ ռեալիստական արվեստի շնորհիվ հարազատորեն արտացոլվել է նրա դեմքի վրա։ Հայաստանի պետական պատկերասրահում ցուցադրված նրա մեկ ուրիշ աշխատանքը «Անհայտ կնոջ դիմանկարը», որ ավարտված գործ կարելի է համարել, առաջացնում է մոտավորապես նույն կարգի զգացումներ։ Նստած դիրքով նկարված այդ կինը բավական երիտասարդ ու առողջ մի անձ է, սակայն չի կարելի ասել, որ նրա դեմքի արտահայտությունը ուրախ է և անհոգ։ Նրա հովհարող ձախ ձեռքը արկղ մնում է օդի մեջ, մինչդեռ ակնարկը, սևեռված անորոշ ուղղությամբ, լուրջ խոհերի անձնատուր լինելու երևույթ ունի, որը շատ հեռու չէ զուսպ մտահոգության արտահայտությունից։ Արծաթ Փանյանի մարդկային թախիցը պատկերելու բնական հակումն իր ամենացայտուն արտահայտությունը գտել է դեպի լավ աշխարհը կտավում, որն ուրիշ բան չէ, եթե ոչ վախճանված մի չքավորի հուղարկավորությունը։ Ոչ մեծ կտավի վրա նկարված այդ տեսարանը մեր տեսողության առաջ պարզում է աշնան անձրևոտ մի օր, բարակ, աննշմարելի անձրևը մշուշապատում է հեռավոր առարկաները, աղքատ թաղի տներն ու նրանց տանիքների վերևում նշմարվող երկգմբեթանի եկեղեցու ուրվագիծը, այն եկեղեցու, որտեղից հավանաբար մեկնել է հուղարկավորությունը։ Այս վերջինը ոչինչ չունի հանդիսավոր, ոչ ծաղկեպսակներ, ոչ էլ նվագախումբ։ Թափորի առջև է ընկած տերտերը, մի ձեռքում խաչը բռնած, իսկ մյուսում բացառած հովանոցը անձրևից չթրջվելու համար։ Մառախլապատ խոնավ եղանակին փողոցի թրջած դարոփոս սալահատակով գնում է թաղման թափորը, հետևելով տերտերի քայլերին, ով աճապարում է շուտ ազատվել արարողությունից։ Գորշ սառը գույներով պատկերված այս տեսարանի արտահայտած խոր թախծությունը իդեալական տեսակետից մեզ հիշեցնում է 19-րդ դարի ռուս ռեալիստ նկարիչ Պերովի Տրետյակովյան պատկերասրահում գտնվող նշանավոր կտավը «Հանգուցյալի թաղումը», նկարված 1865 թվականին։ Այնտեղ դիտողը կարող է տեսնել վախճանվածի կնոջը և նրա երկու անչափահաս երեխաներին, որոնք բալխիրի վրա նստած և իրենց հոր դագաղը գրկած գնում են նրան հողին հանձնելու, միակ հետևորդ ունենալով հանգուցյալի շունը, որը քայլում է դագաղը տանող գլխահակ ձիու կողքով։ Սրտահույս բովանդակություն ունի նաև Արծաթ Փանյանի հիվանդ երեխայի մոտ կենցաղային նկարը, որտեղ զուգակցաբար ցույց են տրված մարդու ֆիզիկական դկարությունն ու սնոտիապաշտական նախապաշարումները։ Հիվանդ տղա մահամերձի դալուկը դեմքին անհանգիստ քնով պառկած է անկողնում, մահճակալի մոտ աթոռի վրա նստել է միջին տարիքի մի կին, որը մի հին ոլորած երկար հմայագիր բացանելով ուշադիր նայում է վրան և մրմնջում ինչ-որ ախտաբուժման աղոթքներ։ Նկարչի մեզանծանոթ գործերից հիշվում է նույն թեման շոշափող մի նկար ևս՝ Ֆալչի նոր Նախիջևանի 1903 թվական։ Հայաստանի պետական պատկերասրահի ֆոնդում կան Արծաթ Փանյանից էլի մի քանի գործեր, որոնք հետաքրքիր են իրենց մտահղացմամբ, բայց մնացել են առավել կամ նվազ կիսավարտ կամ էսքիզային վիճակում։
Դրանցից մեկը զուտ բնանկարչական է, շատ թարմ, հյութեղ գույներով և ինքնավստահ լայն վրձինով սկսված մի գարնանային կանաչազարդ պայծառ տեսարան, նկարչի ցարտ մեզ տեսած երկերի ամենից ավելի կենսուրախը։ Ջանգյուլում երգող հայ աղջիկները համբարձման տոնի օրը դաշտերն են ընկել ծաղիկ հավաքելու գարնան տոնահանդեսի համար։ Դժբախտաբար նախորդ նկարի հակոտնյան լինելով, այս կտավը սկսվել է շատ մուգ և խուլ գույներով։ Ուրիշ երկու էսքիզներ պատկերում են մեկը Հրդեհ հայկական գյուղում 1915 թվական, մյուսը թուրքերի գազանությունները 1919 թվական Արծաթ Պանյանի վայրագորեն խողվելուց քիչ ժամանակ առաջ։ Այս երկու գծանկարները առաջին համաշխարհային պատերազմի շրջանում թուրք հորդաների և ջարդարարների վայրենաբարո սխրագործություններն են հիշեցնում։ Արծաթ Պանյանը անշուշտ ծրագրել էր մեծ կտավների նյութ դարձնել այդ թեմաները և կատարյալ պատկերներ ստեղծել, բայց պատերազմի մղձավանջային խառնակ շրջանում նա չկարողացավ ոչ մի կերպ ընթացք տալ իր մտադրություններին։ Իսկական արվեստագետի խառնվածքով և տեխնիկայի հարուստ տվյալներով օժտված հմայակ Արծաթ Պանյանի կենսունակ աշխատանքի տարիները զուգադիպեցին ստեղծագործության համար ամենաաննպաստ մի ժամանակաշրջանի։ Այլապես հանձին նրա մենք այսօր կողջունեինք վրձնի լավագույն վարպետներից մեկին։ Նա դրա համար ուներ բոլոր տվյալները, բայց վաղաժամ մահը փակեց ապրելու և գործելու բոլոր ուղիները։ Վեմ ռադիոկայանի եթերում բնանկարի հայ վարպետներ հաղորդաշարներ։ Հնչյունային ռեժիսոր Ինեսսա Խաչատրյան, տեքստը կազմեց և կարդաց Սարգիս Նաջարյանը։